Olavi Matsi. Եթե մի անգամ էլ որոշես գալ ստեղ, այդպես էլ կլինի. Ես կմեռնեմ։ Քեզ մեռնի։ Ես մեռնի։ Կամ ավելի վատը կդառնաս, կամ կմեծանաս, երկուսից մեկը, բայց մեկը ինչ էլ որ լինի, դա քեզ օգուտ կբերի, կյանքին ուրիշ աչքերով կնայես, հիմա գնա ստեղից, գնա! Հակնում եմ բրակ, հար։ Ես ինչ ա, լյով, լյով ես ինչ ա։ Հար, այդ մասին չխոսանք, լավ։ Չէ, պիտի խոսանք։ Ու չգիտեմ ոնց, բայց ես պտի մետ մեր հերոսին գրկել, արի։ Ուղ, բերես, որ մանա դեծ ընգեր չեի սպասում, վերջում դորը տիշտ տավել տվիր։ Ես ես կյանքում չեմ մորնա։ Հար, վերջ տուրելի։ Ել այդ մոսին չենք խոսում։ Չենք խոսում։ Խոսում ենք, լյով։ Եվ քիչ էր մնում, քեզ կորցնեինք, լյով, հասկանում ես։ Դու մենակ կողքիստներ ինչ էր կատարվում։ Լավ, դու էլ էլ մի չափազանցրու։ Չեմ չափազանցնում, լյով, որ քեզ տես այդ վիճակում, սիրտս կանգնում էր։ Հիմա լավ ես։ Ահա, ինչ նորմալ է, միանա վստացի։ Լյով, այն մարդը ով էր, որ բոյը կանգնացեց, հետո էլ մտավ մեզ սկսեց գորալը։ Այդ մարդը։ Հա, սևակայինը ինքն էր բերել։ Բայց ոնց որ Լևոնն էր բալետանում, տեսար ոնց ուրախացա, որ Լևոնը կրեց։ Ադե, հայ հեպարտությունն է մեջը խոսում, ապեր։ Չգիտեմ ով է մեջը խոսում, ով չի խոսում, բայց եթե լավ մարդ լիներ, ես բաներ չէր կազմակերպի։ Լյով, ես քո համար չի, ես քո տեղը չի, լյով։ Գիտեմ, այս ժամանակավոր է, հեսա մամբալիս կճշտեմ, թե այս բոյից ինչքան է մինուս լինում, ուստ դրա կիմանաք, թե քանի բոյ ամնացել, որ լրիվ վերջացնեմ։ Չէ, Լևոն, ոչ մի բոյ չի մնացել, էլ ոչ մի բոյ դու չես կպնել, ու ես քո վերջին բոյն էր, մնացածը մենք կաշխատենք կփակվենք, ես օր ու գիշեր կաշխատեմ ու կփակվեմ, մի խնդ, այս լուրջ եմ ասում։ Արա վերջ տուր, էլի ախպորպես։ Լևոն, դու վերջ տուր, ես քո վերջին բոյն էր։ Մանգուստ, ապրես, լավա, հայտենց ես շարունակի, ես գիտեի, որ դու հաղթող ես լինելու։ Մեզ Լևոնի վերջին բոյն էր, ինք էլ չի շարունակելու։ Առաջի անգամ ռեակցիան միշտ էլ տենց ա, բնական ա։ Ոնց որ դուրը տեկել ա, ամենամարդը։ Չէ, դուրս չի եկել, ու չգիտեմ ընդհանրապես տեղ ինչ կար դուր գալու։ Կանգնած նայում ես ոնց են ընկերոջդ ծեծում։ Բայց ասա որ ադրենալին ա, այն որ սևականին փռեց, առաջի գործողը դու էիր։ Ինձ ընդհանրապես դուր չեկավ։ Լավ, դու վերջացրու, մենք խոսելու բան ունենք։ Դու Ալբերտի մասին էիր չո՞ ուզում խոսել։ Իմացար։ Թե մենք դրա մասին հետո կխոսենք, լավ։ Հիմա պետք է խոսանք։ Ես ուզում եմ, որ հիմա խոսանք։ Լավ, հեսա գալիս եմ։ Գնացինք։ Ես ես մարդուց արդեն վախում եմ։ Հիմա որ տանում լյովի։ Գնացինք։
Արդյոք կոնգոն էլ քեզ չփրկեց, հա? Ավել։ Մենք պետք է խոսանք։ Գիտեմ, որ ուզում ես շնորհավորես, բայց ես ավելի կարևոր գործ ունեմ։ Հենց որ դու պետք է սպասես, ես մանգուստի հետ խոսալու բան ունեմ։ Կանդիվենք։ Աբո, ես հիմա այդ ծևականերին ի՞նչ անում։ Իվան, ի՞նչ ուզում ես են էլ արա։ Կպելը ասում է, ասա թող նորից բոյկան է։ Ռևանշ ուզում։ Սա դե գնա ռադերի։ Բայց բոյկը հրաց էր։ Դու էր էլի մեջ ընկար ու լակոտը հարմարացրեց։ Ինքը ու՞մ էր լակոտ չի։ Եղավ։ Դա ի՞նչ է։ Իվան, գնա էլի աղբյուրպես գնա, հա։ Աբո, էլի գնա, բայց ասա իմանամ ինչ եմ անում, դրան սպահում եմ, հետ եմ ուղարկում, ինչ անում։ Ինչ անես, նստացրա սամալոտ, թո գնան հետ, ինչ պտի անես։ Ու վերջ։ Հա, բա ինչ, բա պահեստել որ ինչ։ Դեռ ռևան շահուզում, ասմա ես բոյը ապսուրդ ձևով կրվեցին, թազա բոյը ազում կրվի։ Ասա դու, արդեն քո կռիվը կրվել ես, նստացրա սամալոտ ու բարի ճանապարհ, եղավ։ Ja, ons als het.